Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, ձեզ հետ Armenian King-ն է եւ այսօր մենք կշարունակենք խաղալ GTA 5 online։ Եվ տեսեք, մենք անգնաց ենք մի պաստառի առաջ, որը յուրը գրած է հեռախոսի համար, տուն են վաճառում։ Իմ subscriber-ներից մեկը ասել է, որ տունը պետք առնել, դեռ չգիտեմ ինչի համար, բայց եկեք առնենք։ 278 ճոխ տուն առնենք, թե լավ, դե ջհանդեմ ինձ, եկեք ճոխ տուն առնենք, հետո փող կաշխատենք, ընդամենը 291 000 դոլար փող մնաց։ Մեր տունը որտեղ է? Էսա հա մեր, ստեղ է? Էսա հա, էչ այս երևի, տեսնենք, տեսնենք։ Այսի մեր գարաժն է, ըհը, լավ ավտոբանալի կբերենք գարաժը կպահենք, կարքին էլ գարաժ է, հիմա գարաժից տուն ոնց ենք ելնում, տեղ կա ելնելու, տեղ պետի դզենք պչենք, լավ էսի հիմա չէ, հիմա հելնենք ֆրֆրանք երևի ու միսիա բան կատարենք, տուննել կարելապես նայել, գիտեք, այս էլ մեր տունը, տես են միսյանների կատարելու տեղներ, բայց ամեն դեպքում իմ կարծիքով տունն է, չէ, սի մեր տունն է, են միսյանները կատարելու տեղը մի երկու հարգեր, այո, լավ, այս է մեր տունը, գնանք, տեսնենք, ինչ կա չկա դուրսը, եվ ահա մենք միացանք ինչ-որ միսյայի, ուղայնիցի դվա բրանիվիկա, ինսուրգենտ սպալիգոնը մերուզեր, կարիերը դեվիս կործ, անի նուժնի դլիա նալիոտը նա հյումն լապս, օքեի, սակը գողանանք, ջոկերն ա մեր թմից, լավա, ջոկերը փորձարով արպետան աման հարցերը, ու գնաց, ջոկերը թող կշի, ես կողքը գնստեմ, ջոկեր, իրար հետ ենք, չէ մենք, եթե իրար հետ չենք, երևի կգրի, ա, բոլորս իրար հետ ենք, այսի են ավելի լավա, բայց զենք, հա, մենակ էլի պիստոլետ առնում դնել, ու շատ էլ պատրոն չունեմ, որ անկեղծ ասեմ, էլի ավտոյի մեջից երևի կրակոցին էր կրնեն, հուսով եմ դուրս կգանք ավտոյի մեջից, ավտոյի մեջից որ դուրս գանք, ես ընդեղ արդեն զենքերով լաղ կզգամ ինսը, չէ, սենց ատրճանակով դժվար շատ մարդ սպանեմ, ու վերջին տեղ կգրավեմ անպայման, եթե ավտոյի մեջից հիմնականում ունի կրակոցին, բայց եթե ուգանիցի բրանիվիկ, այսինքն պետք է ելնենք մեջից, գողանանք բրանիվիկ, այսինքն դուրսը կրակոցներ կլինեն ամեն դեպքում, այսի ինենց ոնցոր շատ դժվար զատանյա չի, գումարներ շատ մեզ չեր, որնեք են պախուստ բանդիցը, մեզ գումարների հետ գործ ունենք ահավոր,
մի հոգին պիլոտը գող 20,000 էր ոնց ու ստանում, մյուսները 60, այդի մեծ գումարներ են, չնայած ես հենց նոր 4-ին քանի հազար ծախսեցի մենակ տուն գնելու վրա, հենց որ այդքան փողը պետք է մի ձև հետ բերեմ. Հետ բերեմ, թե չէ սենց որ գնաս սնան կանալու եմ, վերջում տները այժանով ծախեմ, որ մի քիչ փող լինի մոտս, հուսով եմ լնում ա ծախել տունը. Էլի քաղաքից դուս մեզ ուղարկին. Այս միսյաների կեսը ոնց որ քաղաքից դուրս ա, բան չմնաց, հասնում ենք այս դեղին կետին քարտեզի վրայի, տեսեք այս միսիայի համար նախատեսված ավտոներին բան չի լինում, հիմա ես գայ ընտեղ տրեկներից մեկով խփեյտը կտրակի. Հասնում ենք 12-ը, ուրվին ես ինչեր, ընտր բոլինգի գնդակով խփեին են բոլինգի շուշերին, ունես թրան ես մարդիկ. Հաստեղ լավ հելանք մեջից, ես ինչ էր անում եսի, արա դես ոչ խարը գոնը, պատրոն չունեմ, լավ ես մեզա կրակում. Հալավ են վերտալութի պետ չեր կրակել պաստորեն, ահը մի հոգուս պանեցինք հազիվ, երկրորդին ես ովա երկրորդին սպանեցինք. Ես անգապ կանգնեց են եմ, հետ պատասխան կրակ չեն հասցնում, երորդին սպանեցինք ու մեզ սպանեցին, ինքն ինձ սպանեցին ու տեսնենք պրավալ գնաս միսյան, այյո միսյան պրավալ գնաս, շատ արխային էի կանգնել կրակում. Երորդ տեղ տեսնենք երկրորդ հնարավորությունը կտան մեզ շայս միսյան կատարելու, այյո կրկնում ենք միսյան և ես անգամ ավելի զգուշ կխաղամ. Ես մեկի ձերն է, ոնց որ շարիքով պիս բանը, ավտոմատը. Գնացինք, թող իրանցից մեկը նստի դեմը, որ քշի ջոկերը. Երևի մի անգամից այսքան մասը առաջ կտա, մի անգամից կհայտնվենք են նույն տեղը և եկանք նույն տեղը, տեսնենք չէ, չունենք զապաս ուրիշ ավտոմատ, այսինքն լավ ուրիշ բան ես անում, ինչա բազուկա պապզելը կնտրոլնը, լավ եկեք ես ծերին կանգնենք, սնայպեր ավատրնենք, ուր են, չկան էլ մարդիկ, պետք է որ լինեն, եսա
Ահա այս անգամ արդ սպանինգ ասենք։ Հա տղերքը իջել են արդեն։ Մենք էլ իջանք։ Ինսուրջենտը գնանք հեկարենք։ Այս անգամ բաբշե մարդ չսպանեցինք, բայց դե դա կարևոր չի։ Ահան։ Մարդը մի հատ ենք վերցնում, թե ընդհանուր մի հատ է։ Նստանք այս գյադու կողքը ու գնացինք։ Ես ինչ եղավ։ Չգիտեմ ինչ էր եղել, բայց լավ է նա, որ շարունակում ենք էլ ես փոսի մեջից։ Ես ինչ բրոնյա մրոնյա եկել ենք ու հիմա որտեղ պետք է նստենք այն անգամ։ Ահա, ես զաբրոնիրովնի մեջ պետք է նստենք, հա։ Գնաց։ Այն անգամ գրել էին բոլորը կուռումայի մեջ թող նստենք, կուռուման են զաբրոնիրովնի դեղի գույնի ավտոներն են։ Օ, այդքան թվերքը։ Ջան, ես մեկնի կրակում ավրից։ Դե ին պիստոլետով կրակելը երևի անիմաստը բան չի տա ես։ Հեզոր բանը կրեշին։ Գոլքին գազան ավտեր։ Ես ուղակի կհետև եմ տենում տղերքին չեն, ես բալետ կանում, երկր պակ եմ տղանելի։ Դա չէ, ծրտիկ պիստալետով, ինչ կարամ անեմ ես եկկա բաներին, ուղատիրմ ուղատիրներին։ Որա ավտոմատ կարանայի դնեի ուրիշ բան։ Կտրվանք ոնց որ չէ, մի հատ այս ուղաթիռը գալիս ամենը, ոնց որ պիստոլետով ասնես կրակեմ, ոստը չի հասնում այդքան։ Չէ գիտեք, մի հատ կրակոցով ուղիղ օդաչուի ճակատի մեջտեղը աշկերի արանքը կկրակի, շուտ կգար ուղաթիռը։ Ու Նիպրոյդինը, էն մեկին սպանին աշկիս։ Եվ նորից մենք վերցրել ենք այս ավտոն, էլ նորից կրակելով գնում ենք։ Տեսնենք Չուլկի ով մեր ընկերը ուլի մյոտը վերցրել է ձեռքը ու փորձում է ուղղաթիռը գնփցնել ու ստացվեց իր մոտ։ Մեջներից բանը ես էլի, ազնիվը։ Մեկը ջոկերի պես է իրան ներքևոր չէ ճանաչեն, մեկը չուրքի է քաշը իր գլխին։ Ես ինչ եմ արել, մետ ակնոց եմ դրել։ Սպանի։ Ինչ սպանին, խի սպանին, չի ջոգեցի։ Իմ համար նստած էի ավտոյի մեջ, զաբրանի ռովանի ավտո էր, տենց բան չի կար արենի ախր։ Եվ այս անգամ ես էլ մյուս ավտոն եմ նստել ու տեսնենք։ Էլ մյուս ավտոն եմ նստել ու ես եմ քշում ու գնաց։ Ես կքշեմ, թող ինքը կրակի մրակի։ Հա երևի ճիշտ է, երկուսն էր բաժանվել է, թե չէ մի տեղ ես անկապ նստացի։ Գնացինք։ Ինգերես բաց գոնե կրակի, որովհետև
Որտե՞ղ մենք այստեղ կուլի մի հատ ունենք, ունեմ իրա պիստոլետով, հա, շիշ միշա, տեսեք քեմ։ Մալ մոլոտովա ձեռը։ Կոկտեյլ մոլոտը։ Աչով մտանք։ Ուսով եմ ընդեղ իրանք իրենց գլխի ճարը կտենան։ Մենք ոնց որ ծլկում ենք բաներից, հա, հեն առաջ են ընկել են։ Բայց որ իրենք մեզանից առաջ էին, ոնց են շլանկ բաուն տեղում։ Դե արագ ծվրվենք ստեղից։ Արդեն կպնում են պատրոնները ինձ։ Տրանք։ Չնես չէ կյանքս բավականին էլ շատ, հա։ Հենա կրակում անգերս, պիստոլետով չգիտեմ ինչքան էֆեկտիվ է դա։ Մարդ մեռնում է արդյոք դրանից։ Բայց դե կարևորը այս անգամ շատ գնացինք, այս արանքով անցնեմ, քանի չնջողել։ Ահա մի հատ է կրակին, բայց շատ քիչ կան գնալ։ Մեր ալմազը ներողություն։ Մեր ալմազը լավ էլ կրակելով չէ, չի կրակում, ալմազի պատրոնները բրծան թռանք ստեղից, մոտիկից որ կրակում են շատ հակյան գրնում։ Մեկիք չոլերով գնանք էլ, չոլավիկություն անենք մեկիչ։ Իրանք ոնց որ չոլ չեն մտնում, ավտոն ափսոսում են։ Աստեղ չէ, չարժը չոլով գնալ։ Այստեղ կարելի քյասարով մտնել, թե քյասար չկա այստեղ։ Աչով հելանք, խապեցինք բոլորին։ Լավ էլի ձյաս ջան, ես նեղ պահին էլ գրուզովըտ։ Հելանք ես բանի սարի վրով։ Ուզով եմ չենք տրակի։ Լավ էր, լավ էր, լավ էր, գնաս, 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 ջուրը չենք ընկնի, հուսով եմ։ Ահա, դզվանք, լավ էր, դե չէ, այսքան եկանք, վերջում էլ մի հատ շուրջ գանք, տրակինք մի տեղ, շատ ամոթ բան կստացվեր, հիմա պետք է գնանք երևի։ Գնանք ջուրը, գնանք ջուրը, դզվանք, վսյո, լավ գնաց։ Հելնում ենք բողոցի վրա հիմա արդեն։ Ումա պետք վերացնել հայսրանց։ Չէ, գնում ենք մեր ընկերոջ ավտոյի մոտ, ավելի ճիշտ գնացինք ավտոյի մոտ։ Բայց կյանք էլ չկա վրես։ Ոնց որ թռած ենք մանգալի, մեր ալմազը կրակում մրակում ա, կյանք չկա վրես, թռանք։ Թե մեզ են կրակում, ալմազը չի կրակում, չեմ ջոկում։ Մի խոսքով, ինչ որ այա։ Եկանք հասանք մեր ընկերների, թող իրանք կրակեն, մենք կրակելուց լավ չենք։ Տեսեք, մի քիչ սպասեցինք, կյանքը լցվեց, կարմերից դարավ կանակ։ Գազան է ուղակի ես, հուլի միոտը։ Թռանք, չէ, ես ատաղեր, ես կոմից էլ ենք գալի։ Դա կյանք չէ մնաց վրես, թռա, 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 թռա։ Գնացինք մեր ընկերոջ հետևից, ընկերների։ Լավ, ճանապարհը բացելով գնում են առաջ։ Էսի կայֆ հոտել զադանյա էր։ Ու հասանք տեղ, ոնց որ։ Ջոկերը։ Ջոկերը ես ասի սպանինգ ու պրավալ գնաց միսյան, շատ խոխմա կլիներ։ Ուսախ թիմը ինչ ասես կգրեր, ես իրենց կգրեի կթռնեի։
Ապրանքը տեղում է, տենենք հիմա ինչքան փող է հասնում ամեն մեկիս։ Հիմա կարող եմ հատը սրանց հետ ֆրֆրանք։ Բրոյդինը, ահա։ Ինձ երկրորդ տեղ տվեց։ Խի մենք կմնա արեղծված, բայց 52250 դոլար մեջ արեցի ու 12-րդ լևել դարձա։ Այո։ Լավ, կպավես միսիայից, ինչը յանում, ավտո էքշում։ Առանձնապես ոչ մի բան չի, նայած նենց էր, որ դժվար տեղերով տարա հասցրեցի ավտոն տեղ այն բաներից խուսափելով, այսինքն չմեռա, էդել էր ուրեմն, էդի հեշտ գործեր ուրեմն, դրա համար այդքան փող տվեցին։ Այո, զա վաշու գով նասնոչինը նագրադա, թխի բայց ես ինչ եմ արել, լավ գնենք խեղտվենք ավելավա, կան ուրիշի ձերով գնենք են ասպանեցին հենց իմ նորվա թիմակիսները, այսօր ասկանը սիրելի բարեկամներ, շնորհակալություն դիտման համար, լայք դրեք, բաժանորդագրվեք և տարածեք իմ վիդեոները, ու այս ջոկերի տիրունանը գրկեմ ես համբալը նորին թիմակիսներ, ստոնց սպանեցին. Առայժմ